Հայաստանի ներկայիս իրավիճակը լավագույնս նկարագրել է Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, ասելով, որ երկրում հրդեհ է և առաջին հերթին պետք է մարել այդ հրդեհը։ Նկատի ունի այն հետևանքները, որոնք առաջացել են անցած տարվա 44-օրյա պատերազմից հետո, և ի հետևանք դրա նաև երկրում ստեղծված ներքաղաքական ճգնաժամը։ Իմ պատկերացմամբ ընտրություններին մասնակցում է երկու ուժ։ Մի կողմից Հայ ազգային կոնգրեսն է, որպես իրատեսական քաղաքականության կրող, մյուս կողմից մյուսները, որպես արկածախնդիրներ, որպես ցնորքներով ապրող կուսակցություններ։ Կոնգրեսի նպատակն այս ընտրություններում իշխանության գալն է, իսկ իշխանության գալու նպատակը Հայաստանի ջախջախված կառավարման համակարգը առաջին հերթին վերականգնելը։ Վերականգնելուց հետո արդեն կլինեն նաև այլ ծրագրեր։ Տեր-Պետրոսյանը և իր ղեկավարած քաղաքական ուժը տարիների ընթացքում ցույց են տվել իրենց հավատարմությունը պետականության հիմնադրույթներին, պետական մտածողության սկզբունքներին։